Այս հիշադակելի երեկոյան հավաքված ենք հիշելու մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի դարաբալից մահը։ Սկսելու համար 3 րոպե լուր խոգումի եւ աղոթքի բահ կհայտարարենք, որ մենք կշարունակենք։ Ժամանակը մեր բոլորին է, ուրվորենք ուղիղ եթերով։ Աստվածաշունչեն բաժինը վիդընթերցեմ, որ առնված է Եսայա 50-րդ գլուխեն, 3-ն 7 համարները։ Անիգա մարդոցմե անարգվեցավ ու երեսե ցկվեցավ։ Վիշտերու դեր ու ցավերու դեղյակ եղավ։ Եվ անգե երես դարձնելու մարդուպես եղավ։ Անարգվեցավ ու զանիգա չհարկեցինք։ Իրավցնե անիգա
մեր ցավերը վերցուց ու մեր վիշտերը իր վրա արավ։ Եվ մենք զանիգա վիրավորված, Աստուծմե զարնված ու չարիքի հանդիպած սևեցինք, բայց անիգա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ և մեր անօրենություններուն համար ծեծվեցավ։ Մեր խաղաղության բադիժը անոր վրա եղավ և անոր վերքերովը մենք բժշկվեցանք։ Դեր գփարավորենք քեզ այս հիշադակելի օրվա մեջ։ Հարկ ու դանք որդուն անարգ մահը ջաշագեցիր, որովհետեւ մենք կյանք ունենանք։ Քու դարաբալից մահըտ փառավոր արդյունք ունեցավ։ Մեր փրկությունը, մեր կյանքը, քու մահովդ մենք կյանք ունեցանք և այսօր կփառավորենք քու սուրբ անունդ։ Շնորհակալություն կհայտնենք, որդուն ամեն բան հանցն արիր մեզի համար։ Փառքը բադիվը քեզի լա։ Ամեն։ Մեր առաջին երգը պիտի լա հիանալի շնորհք 392-րդ երգը։
մեր հաջորդ երգը 425 բիդելլա in անհարթ խաչը Քանի ցանցումներ կան, որ ծեր ուշադրության գուզեմ հանցնել, երեք ավակ 5 շաբթվա պաշտամունք ունեցանք հաղորդություն, այսօր կհիշադակենք մեր Փրկին Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունը եւ դերգամի գիրագարավոտ կտոնախմբենք
հրաշափար հարությունը։ Պիտի խնդրեմ, որ բոլոր անոնք, որ գփափակեն գիրագի առավոտ մեզի հետ լալ, կխնդրենք, որբեսի արձանագրվին online, արձանագրվին, որբեսի գիտնանք, թե քանի հոգի հոս ներգա պիտի լա իրար մե հերավորություն բահելով։ Եվ անոնք, որ online չեն գրնան եկեղեցու հրասենյակը զանգել եւ պատկամ ցկել, թե պիտի քանի հոգիով գիտագիցը լալով, որ երբ ընտանիք է, ընտանիքը միասին գրնան նստիլ իրարու հետ։ Այդ անոնք, որ առանցին գուքան իրար մե հերավորություն կբահենք ապահովության, առողջության համար եւ երկրի օրենքներուն հետևելով։ Ուզեմ հիշեցնել, որ դերգամի գրգին գվերսկսինք անդամակցության դասընթացներով։ Ապրիլ 17 եւ 24 շաբաթ առավոտներն է ժամը 10-ին։ Անոնք, որ հետևեցան եւ փափակունին գրգին հետևելու, որբեսի ավելի բաներ հիշեն եւ սորվին, այդ թուրը բաց կցկենք, սակայն կխնդրենք, որ դեղյակ բահենք եւ կքաչալերենք անոնք, որ հետաքրքրված են եկեղեցական կյանքով, հետաքրքրված են եկեղեցու նիստուգացով վարդապետությունով, անպայման արձանագրվին այդ դասընթացները կարևոր են։ Նաև մայիսի մեջ տրված են օրեր Zoom ծրագրով, անոնք, որ ֆիզիկապես չեն գրնար հոսքալ եւ գուզեն անպայման փափակունին մասնակցելու դասընթացներուն այդ Zoom ծրագիրը գա եւ մեր եկեղեցու գայքեչին վրա պիտի տեսնեք մանրամասնությունները, կխնդրենք, որ հետևիք։ Մեկ-երկու վայրկյանեն Աստվածաշունչի ընթերցումներ պիտի սկսին դարբեր անհատներ գարտալու, ասիկա պիտի ներկայացնե Հիսուսի երկրավոր կյանքի վերջին ժամերը։ Պիտի խնդրեմ, որ հետևենք քայլ առ քայլ եւ ապրենք Տերոջը հետ դարբեր հանգրվաններու մեջ։ Ամեն մեկ ընթերցող իր բաժինը կատարելի ետք այս մոմերեն մեկը պիտի մարե, որպես խորհրդանիշ Հիսուսի մահվան։ Եվ կխնդրենք, որ պաշտամունքի վերջավորությամբ, երբ տերունական աղոթքը միասին գերքենք, որ մեր ետք լրագյաց Տերոջը դունեն դուրս կուքանք։ Պիտի խնդրենք, որ այստեղ մադուրի մեջ իրար հետ չխոսենք, երբ դուրս կուքանք, եթե կփափակենք իրար բարևել, կրնակ իրար բարևել։ Կխնդրենք, որ այս ուղղությամբ հետևող ըլլակ այս ծանոթություններուն եւ հիմա Աստվածաշունչի ընթերցումները կսկսին։ Հովաննու ավետարան 19 գլուխ 1-6 համարները։ Այն ատեն Պիղատոս առավ Հիսուսը ու ծեծեց։ Զինվորներն ալ փուշերե պսակ հյուսելով անոր գլուխը դրին եւ անոր ծիրանի հանդերձ մհակցուցին ու կսեին. «Ողջույն քեզ, հրեից թագավոր», եւ ապտակներ կզարկեին անոր։ Պիղատոս նորեն դուրս ելավ ու ուսավ անոնց. «Ահա զանիկա դուրս կբերեմ ցեզի, որպեսի գիտնաք, թե ես անոր վրա հանցանք մը չեմ գտներ»։ Այն ատեն Հիսուս դուրս ելավ, փշեղեն պսակն ու ծիրանի հանդերձը հագած, եւ Պիղատոս ըսավ անոնց. «Ահա այն մարդը»։ Քահանայապետները եւ սպասավորները, երբ տեսան զանիկա, աղաղակեցին ու ուսին. «Խաչը հանե ատիկա»։ Պիղատոս ըսավ անոնց. «Դուք առեք ատիկա ու խաչը հանեցեք, վասնզի ես ատոր վրա հանցանք մը չեմ գտներ»։
Հрյաները պատասխան տվին իրեն. մենք օրենք ունենք եւ մեր օրենքի համեմատ պետք է որ մեռնի։ Բասնզի ինքզինք Աստծո որդի ըրավ։ Երբ Պեղադոս այս խոսքը լսեց, ան ավելի վախցավ։ Ու նորեն բալադը մտներով ըսավ Հիսուսի. Ուրգե ես թուն, բայց Հիսուս պատասխան չտվավ անոր։ Ուստի Պեղադոս ըսավ անոր. ինձի հետ չես խոսիր, չես գիտեր, որ ես իշխանություն ունիմ քեզ խաչահանելու ու իշխանություն ունիմ քեզ արձակելու։ Հիսուս պատասխան տվավ. Թուն իմ վրաս մեկ իշխանություն չէիր ունենար, եթե քեզի վերեն դրված չլար։ Անոր համար, ան որ զիս քեզի մատնեց, անոր մեղքը ավելի մեծ է։ Անգե հետո Պեղադոս գպնդրեր թե ինչպես անիգա արձակե, բայց հրյաները գաղագեին ու գսեին. Եթե ադիգա արձակես, գայսրին բարեկամը չես, ամեն ով որ ինքզինք թակավոր գանվան է, անիգա գայսրին հագարակ կխոսի։ Իսկ Պեղադոս, երբ այս խոսքը լսեց, դուրս հանեց Հիսուսը ու նստավ փեմին վրա, այնտեղը, որ քարահադակ կգոչվեր եւ եբրայեցերեն Գաբաթա։ Զատկին ուրբաթ օրներ ու ժամը 6-ի ադեններներ եւ հրյաներուն ըսավ. Ահա ձեր թագավորը։ Բայց անոնք աղաղագեցին. Վերցուր, վերցուր, խաչը հանե ադիգա։ Պեղադոս ըսավ անոնց. Ձեր թագավորը խաչը հանեմ։ Քահանապետները պատասխան տվին. Մենք գայսրեն զատ թագավոր չունինք։ Այն ադեն անոնց ձեռքը տվավ զանիգա, որբեսի խաչվի։ Եվ նրանք առան տարան Հիսուսին, եւ խաչապայտն ինքը վեր կալած դուրս գնաց այնտեղը, որ Գագաթն էր ասվում, որ եբրայեցերեն Գողգոթա է կոչվում։ Այնտեղ խաչ հանեցին նրան, եւ նրա հետ երկու ուրիշին այն կողմին, այս կողմին եւ այն կողմին, եւ Հիսուսին մեջտեղը։ Պիղատոսը մի տախտակ էլ գրեց եւ խաչի վրա դրավ, եւ գրված էր. Հիսուս Նազովրեցի թագավոր հրեայից, եւ այս տախտակը հրեաներից շատերը կարդացին, որովհետեւ քաղաքին մոտ էր այնտեղը, ուր որ Հիսուսը խաչվեցավ, եւ գրված էր եբրայեցերեն, հունարեն եւ լատիներեն։ Եվ հրեաների քահանապետներն ասեցին Պիղատոսին. Մի գրիր հրեաների թագավոր, այլ թե նա ասեց, թե թագավոր է իմ թագավոր եմ հրեաների։ Պիղատոսը պատասխանեց. Ինչ որ գրեցի, գրեցի։ Բայց զինվորներն, երբ որ Հիսուսին խաչ հանեցին, նրա հանդերձներն առան եւ 4 բաժին արին, ամեկ զինվորի համար մի բաժին, բայց պատմուճանը, որովհետեւ առանց կարի էր, վերևիցը վայր բոլորը հյուսված, ուստի իրար ասեցին. դրան չպատարենք, այլ վիճակ գցենք դրա համար,
թե ումը լինի, որ գիրքը կատարվի, որ ասում է, թե իմ հանդերձներն իրանց մեջ բաժանեցին և իմ պատմուճանի վրա վիճակ գցեցին և զինվորներն արին այդ բանը։ Հովանու ավետարան 10-րդ գլուխ 25-30 համարները։ Հիսուսին խաչին քով գայներ էին իր մայրը և իր մորը քույրը Մարիամ, Գեղովբասի կինը ու Մարիամ Մագդաղենացին։ Հիսուս երբ տեսավ իր մայրը և այն աշակերտը, որ կսիրեր, որ մոտը գայներ էր, ըսավ իր մորը. «Ով գին, ահա քու որդիդ»։ Ետքը ըսավ աշակերտին. «Ահա քու մայրդ»։ Եվ այն ժամանակեն աշակերտը զանիկա իր քով առավ։ Անգե ետք Հիսուս գիտնալով, թե արդեն ամեն բան լմնցած է, որպեսզի գրվածը կատարվի, ըսավ. «Ծարավ եմ»։ Եվ հոն քացախով լեցուն աման մկար, անոնք քացախով սպունգը լեցնելով, զոբայի մշտիկը վրա փաթթված անոր բերնին մոտեցուցին։ Ուստի Հիսուս, երբ քացախը առավ, ըսավ. «Ամեն բան կատարվեցավ», ու գլուխը ծրելով հոգին ավանդեց։ Ավետարան ըստ Մատթեոսի 27-րդ գլուխ 11-19 համարները։ Հիսուս կուսակալին առջև կայնեցավ և կուսակալը հարցուց անոր ու ըսավ. «Հրեաց թագավորը դու՞ն ես»։ Եվ Հիսուս ըսավ անոր. «Դուն կզես»։ Բայց քահանայապետերն և ծերերը ամբաստանած ատենը բնավ պատասխանը չտվավ։ Այն ատեն Պիղատոս ըսավ անոր. «Չես լսեր, թե որչափ քեզի դեմ կվկայեն ատոնք»։ Անոր ալ պատասխան չտվավ, այնպես որ շատ զարմացավ կուսակալը։ Բայց կուսակալը սովորություն ուներ տոնին ատենը կապված արձակելու ժողովրդին, ով որ ուզեին։ Այն ատեն Բարաբբա անունով երևելի բանդարգյալը ունեին։ Երբ ժողվեցան, ըսավ անոնց Պիղատոս. «Որը կուզեք, որ ձեզի արձակեմ, Բարաբբան, թե Հիսուսը, որ Քրիստոս կսվի»։ Քանզի գիտեր, թե նախանձի համար մատնեցին զանիկա։ Երբ անիկա ատյանը նստեր էր, անոր կինը մեկը ղրգեց անոր ու ըսավ. «Դուն այն արդարին հետ գործ մի ունենար, վասնզի այսօր երազիս մեջ շատ դիպվածներ անցան գլխես անոր համար»։ Ավետարան ըստ Մատթեոսի 27-20-27։ Քահանայապետները և ծերերը ժողովուրդը համոզեցին, որ Բարաբբանը խնդրեն ու Հիսուսը գործընծնեն։ Կուսակալը կրկին խոսեցավ ու ըսավ անոնց. «Այս երկուքեն ո՞րը կուզեք, որ ձեզի արձակեմ,
Անոնք ըսին, «Փարափան», ըսավ անոնց Պիղատոս, «Հաբա ինչն եմ Հիսուսը, որ Քրիստոս կսվի»։ Ամենքն լսին անոր, «Թող խաչվի», եւ գուսագալը ըսավ, «Բայց ինչ չար քորձ ըրավ»։ Անոնքալ ավելի գաղաղագեին ու գսեին, «Թող խաչվի»։ Պիղատոս տեսնելով, որ օգուտ մչունի, հաբա ալ ավելի խորովություն գրլա, չուր արավ ցերքերը լված ժողովուրդին արջև ու ըսավ, «Ես այդ արդարին արյունեն անբարդ եմ, դուք մտածեցեք»։ Բոլոր ժողովուրդը պատասխան տալով ըսավ, «Ադոր արյունը մեր վրա ու մեր որդիներուն վրա ըլլա»։ Ստիպված Փարափան արձակեց անոնց եւ Հիսուս ձեձելով անոնց ցերկը տվավ, որբեսի խաչվի։ Այն ադեն գուսագալին զինվորները բալադեն ներս արին Հիսուս ու բոլոր զինվորներուն քունթը անոր վրա ժողովեցին։ Matthew chapter 27, 28 to 38. Then the governors, they stripped him and put a scarlet robe on him, and then twisted together a crown of thorns and set it on his head. They put a staff in his right hand and knelt in front of him and mocked him. "Hail, King of the Jews," they said. They spit on him and took the staff and struck him on the head again and again. After they had mocked him, they took off the robe and put his own clothes on him. Then they led him away to crucify him. As they were going out, they met a man from Cyrene named Simon. They forced him to carry the cross. They came to a place called Golgotha, which means the place of the skull. There they offered Jesus wine to drink mixed with gall, but after tasting it, he refused to drink it. When they had crucified him, they divided up his clothes by casting lots. And sitting down, they kept watch over him there. Above his head, they placed the written charge against him. "This is Jesus, the King of the Jews." 2 robbers were crucified with him, one on his right and one on his left. Ավետարանս Մատթեոսի 27-րդ գլուխ 39 համարեն։ Եվ անոնք որ գանցնեին գահավեին անոր, գլուխնին գշարժեին ու գսեին, թում որ տաճարը գքագեիր եւ 3 օրվան մեջ կշինեիր, ինքզինքդ ազատե, եթե Աստծո որդի ես, իջիր այդ խաչեն։ Նույնպես ալ քահանայապետները թբիրներուն ու ձերերուն հետ ծաղար ընելով գսեին, ուրիշները ազատեցիր, ինքզինքդ չգրցար ազատել, եթե Իսրայելի թագավոր է, թող հիմա իջնե խաչեն, եւ իրեն հավատանք, Աստծո հուսացեր է, հիմա թող փրկե ադիգա, եթե գուզե ադիգա վասանզի ըսավ, թե ես որդի Աստծո եմ, ուրեմն հետ խաչված ավազակներն ալ նույնպես կնախադեին զանիգա, եւ 6-րդ ժամեն մինչեւ 9-րդ ժամը բոլոր երկրի վրա խաբար եղավ, եւ ժամը 9-ի ադենները Հիսուս մեծ ցայնով աղաղակեց ու ասավ. «Էլի, Էլի, լամմա սաբակտանի», որը սև է Աստված իմ, ինչու ձեզ թողուցիր։ Անոնց մե ոմանք, որ հոն գայներ էին, երբ լսեցին գսեին, ադիգա եղյան գգան չէ, եւ շուտ մը անոնց մե մեկը վազեց, սպունգ մը արավ կացաղով լեցուց ու եղեքի մը
անցնելով դվավ անոր, որվեսի խմե, ու միսները գսեին, թող դուր տեսնենք, թե եղյանգու կա, ադիգա ազատելու, և Հիսուս դարձյալ մեծ ցայնով աղաղեց ու հոգին ավանտեց։ Եվ ահա տաճարին վարագույրը վերեն վար երկունքի ճեղքվեցավ, ու երկիրը շարժեցավ։ Եվ քարերը պատռվեցան, եւ գերեզմանները բացվեցան, եւ շատ սուրբ ննջեցյալներու մարմիններ հարություն առին, եւ գերեզմաններեն ելան անոր հարությունան ետև, մտան սուրբ քաղաքը եւ շատերու երևցան։ Բայց հարուրապետը եւ անոր հետ Հիսուսը պահողները, երբ տեսան երկրաշարժը ու եղած բաները, շատ վախցան ու ուսին, արդարև ասիկան որդին Աստծո էր։ Եվ հոն շատ կիներ կային, որոնք հեռուեն գնայեին, որոնք Գալիլայեին հյուսիսի ետևեն եկան իրեն ծառայություն ընելու, որոնց մեջ էր Մարիամ Մագդաղենացի եւ Հակոբոսի ու Հովսեփի մայրը, Մարիամ եւ Զեբեդոզի որդիներուն մայրը։ Ու երբ իրիկուն եղավ, Արիամաթեայի հարուստ մարդ մը եկավ, որուն անունը Հովսեփ էր, որ ինքն ալ Հիսուսի աշակերտ էր։ Ասիկա Պիղատոսի քով երթալով Հիսուսի մարմինը խնդրեց, այն ատեն Պիղատոս հրաման ըրավ, որ մարմինը տրվի։ Խաչի մոտ 90-րդ երգը պիտի երգենք։
Մատթեոս ավետարանեն ընթերցվեցավ եւ գրգին գուզեմ երկու համարներ գարթալ 27-րդ գլուխ 45 եւ 46 համարները եւ 6-րդ ժամեն մինչեւ 9-րդ ժամը բոլոր երկրին վրա խավար եղավ եւ ժամը 9-ին ադենները Հիսուս մեծ ցայնով աղաղեց ուսավ Էլի Էլի լամա սաբակտանի որսել է Ասվաձիմ Ասվաձիմ ինչու զիս թողուցիր Այս բաժինի մեջ կտեսնենք մեր դերն ու փրկիչը, որ երեսի վրա ցկված է։ Չենք կրնար լիարժեք կերպով ըմբռնել եւ հասկանալ անոր խորհրդավոր մութ փորձառությունը դժվար է մարդկորեն սակայն եկեք միասին քալենք ըսկուշությամբ որովհետև ուր որ գողենք սուրբ վայր է պետք է ակնածիլ եւ ըսկուշանալ գխիդակցինք որ մեծ դարաբողը դեր Հիսուս ունեցավ խորհրդավոր ըսկացումներ խորհուրդներ մտքեր որոնք մեր ըմբռնում են եւ հասկացողութեն են քերիվեր է սակայն որոնք սուրբ են եւ անձնական հետեւաբար չեն կրնար քննել այսուհետև ինչ որ քրված է մեզի ուսուցանելու մեզի սորվեցնելու համար ուրեմն բոլոր ագնացությամբ աշխատենք տեսնելու թե ինչ կնշանակեն երբ կսե երկրի վրա խավար եղավ ասիկա անփնական
երևույթ մնե։ Երբեմն բադահած է դարբեր երգրամասներու վրա, մարդիկ տեսած են արևին խավարումը, սակայն այդ խավարումը երկար չէ դեված։ Մարդ կորեն գրդանք դարբեր բացատրություններ տալ այս խավարին, որ գսե բոլոր երկրի վրա խավար եղավ։ Գիտենք, որ այդ օրերուն հրյաները բասեկը գդոնեին, իրենց Եգիպտոսեն դուրս գալու այդ հիշադակելի օրը։ Սակայն բասեկի դոնագադարությունը լիալուսին գլար, երբեք խավարում չեր ունեցած, քարնանային օր մներ։ Եվ եթե խավարումը լար, գիտնականներ գսեն 20 վարգյանեն մինչև գեշ ժամ հազիվ գդևեր։ Սակայն գգարթանք, որ այս խավարումը 3 ժամ դևեց։ Եվ ամբողջ հութան ծածկեց։ Ասիգա քերտնական փամմներ, մարդկային բացատրություններ կարելի չէ ունենալ, հետևաբար միայն գրնան գսել, որ Աստված միջամտեց եւ բոլոր երկրի վրա խավար եղավ։ Մարդիկ կփորձեն բացատրություններ տալ, բայց մարդկային բոլոր դրված բացատրությունները գիսագադար բացատրություններ էին։ Եվ որպես հավատքի ընտանիքը մենք կգիտակցենք, որ առանց Աստծո արտոնության, առանց Աստծո միջամտության փամը չգադարվի։ Եվ ինչ որ կգադարվի, անոր գիտակցությամբ է։ Ուրեմն քաչորեն գրնան գսել, որ այս խավարը, որ ամբողջ երկրին վրա դարածված էր, աստվածային նախախնամությամբ էր, որ եղավ։ Դարիներ առաջ նույնպիսի խավար մծածկած էր Եգիպտոսի երկիրը։ Աստված գմիջամտե, Աստված գուզե պատկամը փոխանցել։ Եվ կհարցնենք, ինչ ցույց կտա այս խավարը։ Այս խավարը նախ եւ առաջ ցույց կտա Հիսուսի հոգիին դարաբանքը, Հիսուսի հոգիին փարոյական չարչարանքը, 3 ժամեր, այդ ժամերու ընթացքին ինք բադիժ գգրեր։ Ասիգա աստվածային բադիժի փորձառություններ, որ դեր Հիսուս ունեցավ։ Եվ այդ փորձառության մեջ իր մեջ հարցումը ծագեցավ։ Եվ այդ հարցումը փաստացայն գոչեց. Էլի, Էլի, լամա սաբակթանի, լքված ըսկաց, Աստվածիմ, Աստվածիմ, ինչու զիս թողուցիր։ Ահա դա բացուցե խավարին հաղթանակը, բահմը, անոր ունեցած զորությունը։ Արդարության որդին վրա,
Դեր Հիսուսի վրա։ Հետաքրքրական է, երբ Հիսուսի ծնունդի մասին կգարթանք, քերտնական լուսավորությունը եղավ։ Եվ հիմա իր մահվան խորհրդանիշ քերտնական խավարը դեղի կունենա։ Ցույց կտա նաև հրյա ժողովրդին հոգևոր մթությունը, որոնք սկիզբեն ծրագրած էին իրենց աչքերը քոցելու, իրենց աչքերը քոցեցին աշխարհի լույսին եւ ուզեցին, որ անիգա խաչվի։ Ցույց կտա նաև սուքի դարածվիլը փնության վրա, այն քստմնելի ոճիրին, որ մարդոց կողմե գադարվեցավ։ Երկրորդ դաջարին վարակույրը։ Դաջարին վարակույրը բادرվիլնալ ամփնական էր։ Մարդկային ուղեղը դրամապանությունը չգրնար բացատրել։ Մանավանդ երբ կգարթանք վարակույրը վերեմ վար բادرվեցավ։ Ասիգա դեղի ունեցավ երեգոյան զոհի ժամուն, երբ քահանան խունկ կձխեր։ Մենք չենք գիտեր, որ գայծագով այդ վարակույրը բادرվեցավ, կամ անդեսանելի ցերկը միջամտեց։ Վարակույրը սովորական վարակույր չէր, հաստ վարակույր էր, դոգուն վարակույր էր։ Նույնիսկ եթե մարդկային չանկերը լային այդ վարակույրը բادرելու անգարելի պիտի ըլլար։ Միայն մեկ բնական զորություն կրնար պատահել։ Վերեմվար։ Աստված հրաշք կործեց։ Աստված հրաշքներ կկործե, ամիջապես կմիջամտե, կամ երկրորդական գերբեր կկործածե, որովհետեւ իրականացնե իր ծրագիրները։ Եվ ասիգա աստվածային միջամտություն էր։ Որովհետև զուգադիպեցավ ճիշտ այն բահուն, երբ Հիսուս հոգին ավանտեց։ Պողոս առաքյալ մեզի կսորվեցնե, թե դաջարին վարակույրին բادرվիլը ցույց կտա Տեր Հիսուսի զոհաբերությունը, որ մեղավորին համար Աստծո մոտենալու ջամփան բացավ։ Եվ բոլոր անոնք, որ հավատացյալներ են, փրկվածներ են, իր փառավոր ներկայության աբակա եղանակով, աբակա կյանքի մեջ գարելի դարձուց։ Եվ այս ցևով չեզոքացուց հրյական ծիսական օրենքը, որ անպայման պետք է քահանայի միջոցով մեկը իրավունք ունենա Աստծո մոտենալու։ Չեզոքացուց այդ անգադար եւ ձեսով, խորթավոր ձեսով, արգելք եղած վիճակը եւ ազատորեն ուղագի ջամփապացավ Աստծո մոտենալուն։ Երրորդ երկրաշարժը։ Երկրեն ըսկուշացումներ կգադարվի, գիտեք, մարդոց, նույնիսկ անասուններուն։
Երկրաշարժները գախյալ են փնության դարերեն, դարբեր նյութեր, դարբեր տաքության աստիճանով, երբ քարեր գհալին, երբ այլևս չեն գրնար զսպվել երկրի ընթերքը, անոնք կժայթքեն զորավոր երկրաշարժով։ Երկրաշարժը Աստծո վավերական աբացույցներ դարաբողին։ Նույնպես գհայտներ իր զայրույթը բոլոր անոնք, որ թավաջանած էին, բոլոր անոնք, որ մատնած էին։ Մինչ վարակույրը ցույց կտա հրյա եկեղեցին հասկացողության վերացումը, իսկ քարերու շարժումը կմատնանշե, որ ազգը ավերվածություն պիտի ունենա եւ շուտով պիտի իրականանա այդ։ Քերեզմանները բացվեցան, ցույց կտա մահվան եւ քերեզմանին զորության չեզոքացվիլը, երբ մեր դերը հոգին ավանթեց, ոչ թե կյանքը հաբա մահն էր, որ մերավ, ասիկա մեծ մահն է, որ մե կյանք դուրս եկավ։ Այս ննչեցյալներու մարմինին հարություն առնելը մեր հարության մեկ նշանն է։ Աստեցությունը հրյաներուն վրա խավարի սարսափը միջամտեց, մինչ իրենք անդադար գծաղրեին, այս խավարը մեծ վախ պատճառեց։ Հանցանքը խավարի մեջ կթողա, սակայն հրյաներու սրդերը չփոխվեցան։ Եվ անոնց մեն ոմանք բացականչեցին, Եղիան գանչե։ Անոնք սխալ հասկացան, ինչպես որ մարմնավոր մարդեր գնեն, մարդոց վրա գվստահին, փոխանակ Աստծո վստահելու։ Հովանու 19-ի համաձայն Հիսուսը սավ ծարավ եմ։ Ասիկա մղեց հոն եղողներեն մեկը, որ ըսպունկտ մարնե և կացախի մեջ թատղե և եղեքի մվրա թրված երգար է անոր։ Թող դուր, որ եղիա արդյոք կուկա, մարդկային սիրտը խիստ չար է։ Ծաղրանք, ամբատվություն, երբ չեն հասկնար գադարվածը։ Երկրորդ խումբը զինվորներն են։ Հռոմեացի զինվորներ սկիզբը ասոնքալ գծաղրեին, իսկ հիմա վախի մեջ են և իրենց հարյուրաբեդը շիդակ ուղիղ խոստովանությունը կգադարե, ասիկա որդի Աստծո է։ Որովհետև անիկա տեսավ Հիսուսի մահը, որ սիրահոժար էր։ Ուգա սկսե, թե վերջին խոսքը հայր քու ցերկերուտ մեջ գավանթեմ հոգիս։ Հիսուսի զորությունը երբեք չեր գդրված։ Ան մերավ որպես գենաց իշխան։ Իր մահվան գերբը ցույց կտա իր սիրուն գերբը։
Երրորդ խումբը գիներն են։ Գիները սիրով հետևեցան Հիսուսի, անոնք ծառայեցին իրեն։ Անոնք հիմա միակ աշակերտներն էին ի բացառյալ Հովհաննեսե, որ խաչելության ներկա էր։ Այս գիները հերույեն գնայեին, որովհետև հերույեն եկած էին Գալիլեայե։ Անոնց սերն ու հավատքը զորացավ։ Ինչ որ հայրաբեդը տեսավ, իրենք ալ տեսան ավելի խորունկ համոզումով։ Մինչ կխորիս Հիսուսի երկրավոր կյանքի վերջին բահերուն վրա եւ իր մահվան վրա, որքան կարևոր է գիտակցիլ այս ժամանակավոր կյանքի ընթացքին, թե Աստծո միածինը եկավ այս աշխարհ եւ մեր մեղքերուն համար խաչապայտին վրա մեռավ սիրահոժար։ Սիրո որպես ապացույց։ Ուստի եթե գա հոգիմը, որ դակավին դեր Հիսուսը չջանչնար, որ դակավին Հիսուսը չունի որպես իր անձնական փրկիչը, այսօր բադեհություն է, առանձնաշնորհում է, որ ամեն մեկ անհատ իր մեղքերը խոստովանի եւ ընդունի, որ Հիսուսի մահը իրեն համար էր, իր հանցանքներուն ներում փերելու եւ կյանք շնորհելու համար։ Ամեն մեկ անհատ օրմը դերոջը հաշիվ պիտի տա։ Պատկամ լսեցինք, պատկամներ կլսենք, երբ կլսենք, հաշվետու ենք։ Օրմը դերը պիտի հարցնե, ինչ էր։ Քու պատասխանետ գախում ունի ամեն բան։ Ուստի կխնդրեմ, որ դերոջը առջև խոնարիր եւ թող անիգա քու անձնական փրկիչը տլա։ Եվ եթե հավատքի մեջ ես, այսօր բահմը խորիր, իր չարչարանքն ու մահը, այս տարաբալից աշխարի մեջ ինչ անդրադարձ կունենա քու կյանքիդ վրա։ Արդյոք կարաչնորդ է, որ ավելի սրբագյաց կյանք մաբրիս, Հիսուսափույր կյանք մունենաս, խոնարհության եւ սիրո մարնացում։ Մեր եսերը խաչված ըլան, մենք չաբրինք, այլ Քրիստոս աբրի մեր մեջ եւ մեր միջոցով։ Գավարդենք հոտնգայս տերունական աղոթքը միասին երգելով։ So
արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն